Եթե չունեք համապատասխան գումար անշարժ գույք գնելու, կառուցապատելու կամ ունեցած վերանորոգելու համար, կարող եք օգտվել հիպոտեքային վարկատեսակից, որը տրամադրում են Հայաստանի բոլոր բանկերը։ Հայաստանի Հանրապետության հիպոտեքային վարկերը բավականին պահանջված են։ Չնայած վերջերս շուկայում նկատվող միտումների, մասնավորապես շինարարության ծավալների որոշակի նվազումների, գույքի վաճառքի գործարքների նվազումների, Հայաստանի Հանրապետությունում գրանցվում է հիպոտեքային վարկավորման ծավալի աճ։ Թեև բանկերում հիպոտեքային վարկերի տոկոսները տարեստարի նվազում են, այնուամենայնիվ վարկառուի համար շահավետ պայմաններ է ապահովում նաև օրենքը։ Կառուցապատողից բնակելի գույք գնելիս հաճախորդը հնարավորություն է ստանում եկամտահարկի մասով վճարված գումարները հետ ստանալ հիպոտեքային վարկի տոկոսների չափով։ Մենք առաջարկում ենք անխավճարներ սկսած 5%-ից տարբեր հիպոտեքային վարկավորման ծրագրերի համար, 5%-ից կարող հասնել մինչև 30%, այստեղ իրականում դեպքերը շատ կարող են լինել, մասնավորապես հաճախորդը կարող է առաջարկել հրացուցիչ ապահովածություն, օրինակի համար ավելի ցածր կանխավճար ունենալու համար։ Հիպոտեքային վարկ ձեռքբերելու համար նախ պետք է ունենալ կանխավճար, որի չափը կախված է անշարժ գույքի գնից։ Բանկը նաև ստուգում է վարկառուի և համավարկառուի վարկային պատմությունը։ Վարկունակության գնահատումը իրենից ենթադրում է հաճախորդի եկամուտների և ակնկալվող վարկային բեռի սպասարկման համադրության գնահատականին, իսկ վարկաժառանգության գնահատականը դա հաճախորդի կողմից նախկինում սպասարկված պարտավորությունների կարգապահությունն է, որը ևս բանկի կողմից գնահատվում է և կայացվում է համապատասխան որոշում։ Բնականաբար, ինչքան հաճախորդի մուտքերը, հոսքերը ավելի կայուն են, ինչքան վարկային պատմությունը ավելի լավն է, այնքան ավելի արտոնյալ պայմանները կարողանում հաճախորդը ստանալ։ Պարտադիր է նաև հիմնավորված եկամտի առկայությունը։ Կառուցապատողը կամ գույքը վաճառողը չի կարող գնորդին պարտադրել իր նախընտրած բանկը։ Վարկառուն ինքն է որոշում, թե որ բանկի օգտատեր դառնա։ Շուկայում կա տարածված կարծիք, որ ցանկացած կառուցապատող, այսպես ասած, աշխատում է որոշակի հատուկ բանկի հետ, իրականում սա թուրիմացություն է և ցանկացած բանկ, ցանկացած հիպոտեքային վարկ կարող է տրամադրվել նաև կառուցապատողից անշարժ գույք ձեռքբերելու համար և իրականում հաճախորդը անկախ կառուցապատողից կարող է օգտվել նաև իր կողմից նախընտրած բանկի ծառայությունից և ստանալ նույն արտոնությունը, որը որ իրեն հասնում է օրենսդրության համապատասխան։ Արջին բանկը հիպոտեքային վարկերն առավել մատչելի ու հարմար դարձնելու համար շահավետ պայմաններ է առաջարկում և նոր մեխանիզմներ մտածում կատարելագործման համար։